Պարոն նախագահ, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ասուլիսում իր տված նշեց, որ 2026 թվականի հերթական ընտրությունները ըստ էության առանձնակ են լինելու, ի տարբերություն 2021 թվականի։ Դուք ինչ հույսեր ունեք 2026 թվականի հերթական ընտրություններից եւ արդյոք սպասում եք, որ այդ ընտրություններով հնարավոր է գլոբալ փոփոխություններ իրականացնել։ Դեռևս ինձ համար շուտ է գնահատական տալու 26 թվականի ընտրություններին։ Եվ նախընտրական շրջան է Մի քանի ամիսը մեզ համար կարճ ժամանակ չի, որովհետև մենք բոլոր շրջաններում, Երևանի բոլոր համայնքներում ունենք գրասենյակներ, ունենք կառույցներ։ Նրանք, ովքեր չունեն այդ գրասենյակներն ու կառույցները, իհարկե պետք է իրենց գործը կատարեն, բայց մեզ ներքաշել այդ հիմա ինչ որ այդ մարաֆոնի մեջ մենք չենք ուզում ներքաշվել։ Բայց քննարկել եք տարբերակը այլ ուժերի հետ միասնական դաշինքով մասնակցել ընտրությունների։ Ոչ, չենք քննարկել։ Պարոն նախագահ, հնարավոր էլ չեք համարում։ Կարծում եմ, որ չէ։